Արգելի բարեկամներ, ինչը բուն եւ գլխավոր նյութին հասնել է, շատ համառոտ նշենք, թե ինչ է կատարվում իրականում Շուշիում, անձամբ Շուշիի քաղաքապետից։ Շուշիում մարտերը շարունակվում են, մաքրման աշխատանքներ են կատարվում։ Այս մասին ազատության է զրույցում ասաց Շուշիի քաղաքապետ Արծվիկ Սարգսյանը։ Գիշերը ռմբակոծվել է մատուցները, որտեղ գտնվում է թշնամին։ Շարժը նկատվել թշնամու կողմից իրենց բազմաթիվ պիկապներով։ Իսայի աղբյուրի հատվածում գազի խողովակների կողքով շարժվում էին դեպի Իսայի աղբյուր, այդտեղ էլ նրանց ոչնչացրել են, ասաց Արծվիկ Սարգսյանը։ Նա նշեց, որ այս պահին մարտերը շարունակվում են Շուշիի մատույցներում։ Հարգելի բարեկամներ, նշենք նաև, որ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը իր էջում գրել էր. «Գյորբա Գյոր 2020. Չմոռանանք պատմության համար»։ Սա, կարծում եմ, պարզից էլ պարզ, թե ինչ է իր մեջ արունակում եւ ինչնի ենթատեքստ ունի։ Վստահ ենք, որ Շուշին մերն է եւ մերն է լինելու հավերժ։ Այժմ գլխավորի մասին։ Ուշադրություն։ Շուշիում հայերը բեմադրել են հերթական իրական թատրոնը, ու այստեղ կտրվում է Ալիևի գլուխը։ Սարո Սարոյանը Facebook-ի էջում գրել է. «Մեր ազգացակման վկայականում գրված է, որ երբ հայկը ծնվել է, նրա մի ձեռքում աղեղն է եղել, իսկ մյուսում նետերի խուրձը»։ Դարեր շարունակ Հռոմը աշխարհի այդ գերհսկան Հայաստանին փորձում էր պարտության մատնել, ու հոգեբանական ազդեցություն գործելու համար հերթական պատերազմից հետո հռոմեական դրամների վրա պատկերում էր հայոց խորհրդանիշները, հայկական աղեղը, նետը կամ նետերով կապարճը, ինչպես նաև հայոց արքայից արքայի թագը։ Իրականում հռոմեացիները դարեր շարունակ չէին կարողանում մոռանալ այն խայտառակությունը, որ կրել էին մեր թվարկությունից առաջ 53 թվականին Արտաշատում, արտավազդ երկրորդի ոտքերի տակ տեսնելով իրենց պետության ղեկավար Մարկոս Կրասոսի կտրված գլուխը։ Հելինիստական թատրոնում հայերը իրական թատրոն էին բեմադրել իտես աշխարհի, որտեղ զոհի խաղը ոչ թե դերասանական մահով էր եզրափակվում, այլ իրական։ Հռոմը վաղուց չկա, մենք հայքի զավակներս կանք ու միշտ կլինենք։ Հիմա Շուշիում հայերը բեմադրել են հերթական իրական թատրոնը, ու այստեղ կտրվում է արդեն Ալիևի գլուխը։ Ալիևը առաջ ընկնելով տուրք տալով իր զինվորականների այն տեղեկությանը, որ մարտերը Շուշիի մատուցներում են գնում, շտապել է հայտարարել, որ արդեն գրավել է Շուշի։ Հայոց ռազմական միտքը լուծում է շատ կարևոր խնդիր. դիվերսանտներին հնարավոր չէ լիարժեք ոչնչացնել անտառներում։ Դրա համար հարկ է դեպի բաց տարածություն ներքաշել թուրքերին, կեղծ նահանջի պատրվանք ստեղծելով։ Ալիևը այլ ելք չունի, բացի Շուշի վրա բաց ճակատով հարձակվելուց։ Նա Շուշին հայտարարել է գրաված, ու թուրքերը ստիպված են ճակատային մարտով փորձել գրավել Շուշին։ Այդ բեմում ծավալվում է իրական թատրոնը, որտեղ հայկյան նետերը ժամանակակից հրետանային ու ականանետային արկերը ոչնչացնում են բելի զավակներին։ Հաղթում ենք կրկին իրական թատրոն բեմադրելով, ու այս անգամ արդեն Շուշիում կտրելով հենց Ալիևի գլուխը։ Այլ շատ կարևոր թեմայով, չի կարելի լինել այսքան անզուսպ, քանի որ խոսում ենք երկրի վարչապետի կնոջ մասին կամ Արցախի հերոս ծնած մոր մասին։ Պատգամավոր Հովսեփյանի բացառիկ և շատ կարևոր գրառումը այս թեմայով սիրով կլրեի, որովհետև մի կողմում կանգնած եկին, որի շատ հարգում եմ և միշտ իր ծրագրերով ոգևորվել եմ և որպես օրինակ ներկայացրել, իսկ մյուս կողմում կանգնած եմ մեկ այլ կին, ով փորձում է ինչ-որ բան անել, և քանի որ հանրային դեմք է, վերջին տարիներին միշտ կամ քննադատվում է, կամ էլ գովաբանվում։ Այս մասին Facebook-ի իր էջում գրել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի «Իմ քայլը» խմբակցության պատգամավոր Սոֆիա Հովսեփյանը։ Նա մասնավորապես նշել է. «Ինչու նախաբան գրեցի, քանի որ գիտեմ, կարդալուց հետո պետք է ասոցացնեք երեք և այսօր համացանցում տեղի գտած երկու գրառումների հետ, բայց ես կխոսեմ այդ գրառումներից առաջացած հետևանքների մասին»։ Հարգելի հայեր, որքան էլ սիրեք մի հայ կնոջ և չսիրեք մյուս հայ կնոջը, չի կարելի լինել այսքան անզուսպ մեկնաբանություններում։ Քանի որ դուք խոսում եք երկրի վարչապետի կնոջ մասին կամ Արցախի հերոս ծնած մոր մասին, երկրորդ, իրենց կամքն է գնալ առաջնագիծ, թե ոչ, և վերջապես այո, պատրաստվում են շատերը գնալ, քանի որ կա աղջիկների մեկ այլ ջոկատ ևս, և կամավորագրված հազարից ավել կանայք ու աղջիկներ, որոնք, ի դեպ, կամավորագրվել են
շատ ավելի վաղ, քան այսքան աղմուկանա ծերատո ջոկատներ։ Հաջորդը. Սիրուն չէ, երբ մի երևույթը համարում ենք սխալ եւ ոչնչացնում ենք ամեն ինչ։ Այո, երատո անունը մանավանդ։ Եթե հայթագու անունը ընտրված, ապա այնքան էլ հարմար եւ օրինակելի կերպար չէ, բայց անունը չհավանելով չի նշանակում, որ հայկինը ոչինչ չունի սահմանում անելու եւ թող մնա տանը ու սպասի ամուսնուն։ Ոչ, ես համաձայն չեմ։ Թե հայկինը ու թե հայ տղամարդը պետք է այսօր լինեն այնտեղ, որտեղ ամենաշատը կարիքը կա, եւ եթե պետք է, ապա նաեւ սահմանի։ Հետո հայ կնոջը ավելի սազական է սահման գնալը, թե համացանցում տարբեր նյութերի տակ հայոյա խառը մեկնաբանություններ թողնելը, որն է դրանցից ազակը։ Ես ընտրում եմ սահման գնալը եւ կսատարեմ որքան պետք է։ Եվ վերջապես, հարգելի հայտեղամարդիկ, այդ որ ինչ ասես գրում եք սահման գնացող հայկանաց մասին, բա դուք չեք ամաչում եւ չեք գիտակցում, որ դուք պետք է լինեք այսօր սահմանին։ Շատ հայկանաց տղաների, ամուսիների, եղբայրների ու հայրերի կողքին, թե համացանցում արծիվ եք խաղում, բայց մի ճնճղուկի ոքի էլ չունեք։ Շարքը կարող եմ երկարացնել, բայց չեմ անի։ Խնդրում եմ, վերջ տվեք այս քննարկումներին, քանի որ առհասարակ այս թեման երկու կողմերով էլ խոցելի է դարձնում հայ կնոջը։ Այս հարցին ավելի ուշ եւ ավելի երկար կանդրադառնամ, բայց հիմա խնդրանքս է՝ մի գտեք թեմաներ եւ ամբողջ օրը պարակտվեք։ Բաներ կան, որ պետք է կարդալ եւ լուր խորհել, սա այդ դեպքերից է, եւ երկու կանայք էլ իրենց տեսանկյունից ճիշտ են, բայց մեկնաբանությունները մեղմ ասած քայքայիչ։ Երեք ամբողջ համացանցը խոնարհվում էր ու իր խոնարհումն էր հայտնում մի քանի օր առաջ իր մեկամյա երեխայի մոտ մի քանի օրով վերադարձած հետախույս կնոջ տեսանյութի տակ։ Այսօր բոլորը կոչ են անում մնալ տանը, ամեն մեկս մի բան պետք է անենք, բայց ոչ պարակտվենք, երկար մտածենք։ Հաճախ պետք է հիշեցնեմ այս տողերը. մայրերի ափի մեջ փնտրեք ազգերի ճակատագիրը, գարեգին նժդե։ Գրել է պատգամավորը։ Հարգելի բարեկամներ, հավելենք նաև, որ իհարկե համաձայնվելով պատգամավորի ասացի հետ, պետք է անպայման նշենք եւ հիշենք, թե յուրաքանչյուր ոք ինչ արել իր պետության մասին։ Պետք է հիշենք եւ հաշվի առնենք, թե Հայաստանի համար ինչ ներգործություն եւ ինչ օգնություն է կատարել անձամ Կարին Տոնոյանը, թե իր ծրագրերով եւ թե իր սեփական որդու կյանքի գնով պահելով հայրենիքը, ու թե ինչ օգտակար բան է արել վարչապետի կինտիկին Աննա Հակոբյանը։ Սա կարելի է թերևս մտածել եւ խորել այս թեմաների շուրջ, սակայն ի վերջո պետք է հասկանանք, թե ով ինչ ունի արած այս երկրի եւ այս ժողովրդի համար։